Ջուրը ինչքան կտանի? Ջուրը ինչքան կտանի? Դարնում է 10-10 քառակուսի։ Ռո մեծա, չէ՞, բաժը։ Ուրեկույննա 10-10 քառակուսանա, տեսե։ Ալի դերիք է, հա, բաժը։ Դինայի մաղա կարողա։ Հարապապա։ Es weiß bitte Pitchwitch, eh? Մենակ չդրեն ապարատը, պայմա։ Այ։ Հորո։ Երեք եք ապարատը, մի ապարատը, ապարատը ստույ։ Մենչքի սարը։ Մ
Միարը։ Յո։ Դոյմը ջուրջի փչում արխային։ Իչի Էսօրը ջուրը օրշնացա Այ Օբեկտիվը Օպերատիվից բան չլի ապարատին։ Թե ջերվեմ մեջքից։ Զգուշ։ Այդենց, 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 այ լավ էր։ Գիտե չէ սատանակը քաղաքում, էնա։ Որ, լավա, լավա, թոնց, Քանի լավ լավ այս էտ է կադրը հենց էտ է Դու կարաս երկես մանկությունս հետ բերեք Դե լինգի մտամ ընկնում ես։ Այ անաս։ Ես եկայ անի ճուճուր։ Լիզ, լիզ գլխի նայտեն։ Որ տայլացեք, որ։ Հա։ Եթե խերա, խերա։ Ջրի, ջրի, ան, նայ, նայ, այդ գիտով չէ չիրվը, իմ ձերը ապարատ կա է, ապարատ կա, Thank you.
հետևից, հետևից։ Նրանց ջուրը չէ, արտիզանը։ Հերիկա, հերիկա, հերիկա։ Միմի, օբեկտի վրա, օբեկտի։ Ամկոյն, ամկոյն վրեն։ Լից, հեզա, լից, ստեղ, այ ամրետ, այ կադր էր, որվա կադր։ Հայ, լից, վրետ, լծերա, լից, լից վրեն։ Բա որվա պատրերը պտի կպնի, թե չէ։ Սապրա գլող։ Թող տուր, միատ ջուտ, տուր, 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 տուր։ Կակը, թող, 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 թող։ Սուսանայ ոնց եմ ջրում։ Երեխեք, ահա, ջրեք, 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 որ մաքրությունը մաքրվի, այտենց, այսա կայվը, պարոն քաղաքապետ, այսա, այսա, պարոն քաղաքապետ, այ, այ, լավ, այ, լավ, այ, ընտիրեր, այ, ընտիրեր, այ, ընտիրեր, այ, ընտիրեր, այ, ընտիրեր, այ, ընտիրեր, Ես մի փոքր դա ես պետք է գնամ, որ ես չեմ ճանաչել։ Լավ, Հերիկա, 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 Հերիկա։ Շո, Հերիկա, Հերիկա։ Ha ha ha!
Ich bin